այդ շատ երկար անունով հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ըստ էության ձևակերպեց այս իշխանության վերաբերմունքը բանակի եւ զինվորի հանդեպ, ասելով, որ բանակում ծառայում են ոչ բարձրակարգերը, բանակում ծառայում են երկրորդ կամ երրորդ սորտի երեխաները, իր որդուն անվանելով բարձրակարգ, Քոչարյան Անդոն ըստ էության վարկաբեկեց 44-օրյայի մեր հերոս տղաներին, վարկաբեկեց հայ զինվորին, ասելով, որ նրանք բոլորը ըստ էության բարձրակարգ չեն եղել, որովհետև ծառայել են բանակում, իսկ իր տղան վիձիցիլի բարձրակարգ է, եւ դրա համար է լրագրողին Քոչարյան Անդոն ասում, եթե դուք էլ իմ որդու նման բարձրակարգ լինեիք, չէիք ծառայի։ Սա այս իշխանության վերաբերմունքն է զինվորի, 44-օրյայի մեր զոհերի, ընդհանրապես բանակում ծառայող հայ 18-ամյա երիտասարդի հանդեպ։ Ինչ ասեմ, ավելացնելու բան չկա, քան ինչպես ասում էր Ռուբեն Հայրապետյանը, ինչ ասեմ, Անդոն ես էլի։